Երեկ այցելեցի Բնության պետական թանգարան եւ մոռացա տեսանյութ անել։ Թերևս պատճառներից մեկն այն էր, որ այնտեղ տեղեկություններ իմացա, որ մի փոքր շփոթեցրին ինձ, որովհետեւ պարզվում է, որ այն թռչունը, որին մենք տեսնում ենք Սևանում, տարբեր ջրային ավազանների մոտակայքում եւ որին ճայ ենք անվանում, ընդհանրապես ճայ չի այդ թռչունի անունը, այլ որոր է, իսկ ճայը բոլորովին այլ տափաստանային ագրավազգիների թռչուն է։ Հիմա պատկերացնում եք ինչպիսին կարող են լինել իրավիճակները, երբ մենք կամ մեր մեծամասնությունը 100%-ով համոզված է մի բանում, բայց իրականությունը բոլորովին այլ է։ Իսկ Բնության թանգարանից ահա այսպիսի էջանիշեր նվեր ստացա, որը կօգնի ընթերցանության ժամանակ։ Դուք էլ այցելեք Բնության պետական թանգարան եւ ընդհանրապես թանգարաններ։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ։